Talibneri հարձակումից հետո Աֆղանստանում ուժայինները տեղակայվել են Ջալալաբադում, որտեղ հազարավոր բնակիչներ տոնում են Կուրբան բայրամը։ Եթե անկեղծ, ապա այստեղ գալուց առաջ շատ վախենում էի, ամենուր վտանգ կա ու ոչ մի տեղ ապահով չէ, չգիտեմ թե ինչ է կատարվում։ Անվտանգությունն ապահովող ուժերին միացել են նաև ոստիկանները, որոնք քաղաքի տարբեր հատվածներում հսկիչ կետեր են տեղադրել։ Մենք եկել ենք, որ ապահովենք մարդկանց անվտանգությունը, քանի որ տալիբները շարունակում են թիրախավորել այս շրջանները։ Մենք տարբեր խմբերով հսկողություն ենք իրականացնում, որ մարդիկ առանց վախենալու տոնեն Կուրբան բայրամը։ Աֆղանստանի հարցերով Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Զամիր Քաբուլովը հայտարարել է, որ տալիբներն ի վիճակի չեն բռնազավթելու Աֆղանստանի խոշոր վարչական կենտրոնները։ Նրա խոսքով, եթե իրական առաջընթաց չլինի, Աֆղանստանում ռազմաքաղաքական հավասարակշռությունը կթեքվի տալիբների կողմը։ Նախորդին Աֆղանստանում մի քանի հրթիր էր արձակվել նախագահական պալատի ուղղությամբ, հարձակումը տեղի էր ունեցել աղոթքի ժամանակ, որին մասնակցում էին նախագահը և բարձրաստիճան պաշտոնյաներ։ Զոհերի և տուժածների մասին տեղեկություն դեռ չկա։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։